Ողջույն, ձեզ հետ Աննան է, այսօրվա իմ ճաշատեսակի գլխավոր բաղադրիչը կարտոֆիլն է, ինչու եմ ընտրել այս ճաշատեսակը, որովհետև կարտոֆիլ սիրում են բոլորը, թե մեծերը, թե փոքրերը, օգտագործում են կլոր տարին և հատկապես շատ կարտոֆիլ ենք մենք օգտագործում ձմռանը։ Մենք մեր ալիքում հոլովակներ ունենք, թե ինչպես ճիշտ տապակել կարտոֆիլը, ինչպես կարտոֆիլի հյուս պատրաստել, և այսօր տապակելու եմ կարտոֆիլը, պատրաստելու եմ կարտոֆիլի տապակա, բայց օգտագործելու եմ ոչ թե թարմ կարտոֆիլ, այլ խաշած կարտոֆիլ, և ասեմ, որ շատ հեշտ, պարզ և համեղ ճաշատեսակ ենք պատրաստելու։ Եվ հիմա պետք է ներկայացնեմ բաղադրիչները, բայց մինչ բաղադրիչներին անցնելը հիշեցնում եմ, որ մեր գործընկերն է Քեքսվիթ խանութ սրահը։ Քեքսվիթ խանութ սրահը ներկայացնում է խմորեղենների և թխվածքների լայն տեսականի, և այս տեսականին կարող եք հարցնել ձեր մոտակա խանութներում։ Եվ այսպես, ինձ հարկավոր է կարտոֆիլ, մոտ 1 կիլոգրամ կարտոֆիլ եմ օգտագործում, սոխ 1 հատ, տոմատի մածուկ, 2 կամ 3 ճաշի գդալ, աղ, սև պղպեղ, կարագ 50 գրամ, համեմունքներից օգտագործում եմ չորացրած ռեհան։ Եվ այսպես սկսում ենք պատրաստել, ես կարտոֆիլը արդեն նախապես խաշել եմ և ասեմ, թե ինչպես եմ խաշել։ Կարտոֆիլը լավ լվանում ենք, շատ կարևոր է, որ լավ լվացած լինի կարտոֆիլը, լավ աղաջրի մեջ եփում ենք, այսինքն լցնում եք կացայի մեջ այնքան ջուր, որ կարտոֆիլը ծածկված լինի, և ավելացնում եք 1 լիքը ճաշի գդալ աղ։ Ինչու եմ դա անում, որպիսի եփվելու ընթացքում կարտոֆիլը իր ձևը չկորցնի, չփխրվի, չքանդվի, որովհետև մենք կարտոֆիլը պետք է մաքրենք և բաժանենք խորանարդների։ Վերցնում եմ դանակ և այսպես շատ հեշտությամբ մաքրում եմ, և ընթացքում այնպես եմ անում, այս սև, ոնց ասեմ, մի քիչ հաստ եմ կեղևը մաքրում, որ լավ մաքրված լինի և որ սև կետիկներ կարտոֆիլի վրա չլինի։ Եվ քանի որ թողարկման սկզբում ասացի, որ մեր ալիքում կան կարտոֆիլ պատրաստելու շատ բաղադրատոմսեր, ասեմ, որ մենք միայն կարտոֆիլ չենք պատրաստում, մենք շատ բաղադրատոմսեր ունենք հաղցրավենիքների, ապուրների, աղցանների, մսային ճաշատեսակների, հավ պատրաստելու շատ բաղադրատոմսեր ունենք, ունենք հայկական ավանդական բաղադրատոմսեր, ունենք եվրոպական խոհանոցից, չինական խոհանոցից, մեր տեսահոլովակների ընտրությունը շատ մեծ է, և որպեսզի մեր բոլոր տեսահոլովակները ձեզ հասանելի լինեն, ընդամենը պետք է բաժանորդագրված լինել խոհանոց կետեյեմ YouTube-յան ալիքին, մեր ալիքին, զանգակը սեղմեք, և եթե հավանում եք, լայքեք մեր տեսանյութերը և թողեք ձեր կոմենտները, և կարող եք հետևել մեզ նաև մեր Facebook-յան էջում և Instagram-ում։ Կարտոֆիլը մաքրեմ և շարունակեմ։ Մաքրած կարտոֆիլը բաժանում եմ խոշոր խորանարդների, ունիս կարող եք անկանոն կտորների բաժանել, և ինչպես տեսնում եք, ես տախտակ չեմ օգտագործում, որովհետև այս ճաշատեսակի հմայքը հենց նրանում է, որ պետք է կարտոֆիլը անկանոն կտրատած լինի, այսպես ասեմ, շատ տնավարի պետք է աշխատենք, որովհետև պատրաստում ենք համեղ։ Ռուսերեն մի հատ լավ խոսք կա, ույուտն է դա, հայրեն ոնց է թարգմանվում, հարմարավետ ճաշատեսակը, մի քիչ այլ ճիշտ ջերմ ճաշատեսակ, այսինքն այն ճաշատեսակը, որը մենք կարող ենք ուտել միայն տանը, դա կարող է լինել սիրելի մայրիկի, տատիկի, քրոջ պատրաստած ճաշատեսակը, որը և հագեցնում է, և ջերմացնում է, հոգեպես է ջերմացնում։ Կարտոֆիլը նախապատրաստեցինք, և հիմա պետք է կտրատենք սոխը, դե ինձ թվում է սոխը բաժանելու եմ կիսալուսնաձև, բարակ շերտերի, նույնիսկ կարևոր սոխը մեծ է, կիսալուսիներն էլ կբաժանեմ երկու մասի, կմանրացնեմ։ Վերջ, մեր բաղադրիչները արդեն պատրաստ են, հիմա պետք է
տակացնեմ թավան և սկսենք տապակել։ Տակ թավայի մեջ դրել եմ կարագը, հիմա պետք է կարագը հալեցնեմ և հենց հալվի կավելացնեմ կարտոֆիլը։ Եթե ուզում եք, կարող եք ձեթով պատրաստել, բայց կարագով պատրաստված ավելի համեղ է և տապակած կարտոֆիլը պետք է կարագով լինի, ամեն դեպքում ավելի համեղ է կամ յուղով, յուղով էլ է շատ համեղ ստացվում։ Թավայի մեջ լցնում եմ կարտոֆիլը, հարթեցնում եմ և հիմա պետք է կարմրացնեմ, լավ կարմրացնեմ բոլոր կողմերից։ Այստեղ կարևորը, որ վարկյանը մեկ հանկարծ չշրջեք, հանգիստ թողնում են կարտոֆիլը մարմանդ կրակի վրա մի կողմից, կարմրի, հետո կշրջենք։ Մի կողմից լավ կարմրացնելուց հետո, տեսեք ինչ լավ կարմրել է կարտոֆիլը, պատահումը խառնում ենք և թողնում ենք, որ բոլոր կողմերից կարտոֆիլը այստեղ լավ կարմրի։ Թողնենք կարմրի և շատ քիչ գործողություն է մնացել կատարենք, կվերադառնանք մի քանի վարկյանից։ Կարտոֆիլը արդեն տեսեք ինչ լավ տապակվել է, սա նշանակում է, որ արդեն կարող ենք թավայի մեջ ավելացնել սոխը, ինչպես նկատեցիք, դեռ ես համեմունք չեմ ավելացրել, հիմա երբ որ սոխը ավելացնում ենք աղ, որքան որ մեզ պետք է, խառնում ենք և թողնում ենք, որ սոխը կարտոֆիլի հետ լավ տապակվի։ Այս պետք է, որ լավ սոխ առած լինի, այսինքն սոխը պետք է լավ կարմրած լինի, որպիսի համեղ լինի։ Թողնենք հանգիստ սոխը տապակվի և կշարունակենք։ Սոխը արդեն լավ կարմրել է և ընթացքում ես մի քիչ էլ կարագ ավելացվեցի, որտեղ շատ չոր էր։ Եվ հիմա ավելացնում եմ տոմատի մածուկը, որքան որ ցանկանում եք, 3 ճաշիկ դալ, սև պղպեղ եմ ավելացնում եմ չորացրած ռեհանը։ Մեկ անգամ էլ խառնում եմ, կարտոֆիլը շատ համեղ է չորացրած ռեհանով, բոլորս էլ պատրաստում ենք ձմրանը սոուս և շատ համեղ է սոուսի մեջ չորացրած ռեհանը, այնպես որ այս տապակայի մեջ հարթեցնեմ, փակում եմ կափարիչով, տապակում եմ եվս 3 րոպե, այդ 3 րոպեն բավական է, որ տոմատի մածուկը լավ եփվի, այսինքն հում տոմատի մածուկի համ չզգանք, բավական է, որ ռեհանը իր բույրը տա մեր ճաշատեսակին, կանջատեմ կրակը և կմատուցենք։ Լավ ժողովուրդ, կարտոշկեն պատրաստում։ Ծիծակը, բամյան, այսօրվա համար ենք պակել։ Բող, ստեղ նայք, մի բան էլ բերենք, իչ հեռույ է, բայց, ստեղ նայք, բա կարտոշկան ասենց բաների հետ են։ Ահա,
այստեղ լինեք։ Ոխ, հիչ հոտ ունի, սխտորը։ Չեք փորձը, չէ, սրան։ Կազար, սակ, կծույա, բա, ծիծակա, դրա համար է կծույա։ Դավնա չէ։ Տեսեք, հլ նաև ինձ համանած։ Ձիկ, պինտ, խրտխրտան։ Ով, շվող, տոտո։ Բերում եմ կարտոֆիլը, կարտոֆիլը, բերում եմ, բերում եմ, բերում եմ, բերում եմ, բերում եմ, բերում եմ, բերում Վերջ, եկեք, եկեք, նկարում ենք, վերջ, ահա, բալավաշը, բալավաշը, վերջ, սա հակում ենք անում, վերջ, կարտոֆիլը պատրաստ է, արդեն սեղանի վրա է, մատուցում ենք բամիայով, նույնպես մենք ենք պատրաստել, այվ այսպես տեսենք, շատ պարզ և հասարակ ճաշատեսակ, մատուցում ենք այսպես, այսպես, բամիա, լավաշ, այսինց, սա ձեզ, սա էլ ինձ, չեք պատկերացնում, ինչ բույր է, հիմա այստեղ սիրում, մարինադի և կարտոֆիլի բույրը։ Ձմեռը դեռ առջևում է, այնպես որ ես վստահ եմ, որ մի քանի անգամ ձմռան ընթացքում անպայման կպատրաստեք կարտոֆիլի այս տապական և ինքներդ կհամոզվեք, թե որքան համեղ է, համեղ և շատ պարզ պատրաստման եղանակ։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Աննան էր, կհանդիպենք հաջորդ անգամ, նորից համեղ բան ենք պատրաստելու, հա, չմոռանաք բաժանորդագրվել, սեղմել զանգակը, լայքել մեր տեսանյութեր և թողեք ձեր կոմենտները, մնաք բարով, կհանդիպենք հաջորդ անգամ։
Վերջ, հա, ոնց որ։ Անջատ եք կամերան։ Բողոր, անջատ եք կամերան։ Վերջացրեցինք, հատաս։